մենք այսօր սկիզբ ենք դնում մեր օբելանական միջոցառումներին, որոնք ուղված են դնելու այն արժեքների տարածմանը, որոնց հիման վրա ստեղծվել է համալսարանը. Սերը, արժանապատվությունը, արդարությունը, համերաշխությունը, ստեղծարարությունը, անձնական աճը և իմացությունը. Կարծում ենք, որ դա շատ կարևոր է, մենք ընդհանրապես այս 20 տարին համարում ենք հաջողության պատմություն և դրա արտահայտությունը մեր շրջանավարտներն, մեր հիմնական արդյունքը, մեր հրաշալի երիտասարդությունը, որը այսօր ներկա է օվկիանոսի այն կողմ, այս կողմ, տարբեր երկրներում, իրենք իրենց մասնագիտական և մարդկային կարողությունները կարողանում են դրսևորել. Ես համարում եմ դա մեր մեծագույն հաջողությունը և իհարկե նաև ուզում ենք մենք այսօրվա այս մամլո ասուլիսով և հետագայում իրականացվելիք միջոցառումներով փաստել, որ Հայաստանում այսօր այստեղ կարելի է ստեղծել հաջողության պատմություն, կարելի է լինել երջանիկ, կարելի է ապագային միտված ծրագրերով հագեցված լինել և աշխատել ու տեսնել արդյունքները։ Մոտ 3000, 3000-ից ավել, մոտ 30%, այսինքն մենք աշխարհի լավագույն բուհերի հետ համադրելի ենք այստեղ, մոտ 30%-ը օտարերկրյան, իհարկե դա հայաստանյան սփյուռքի հիմնականում ներկայացուցիչներն են, բայց այնուամենայնիվ մենք երևի միակ հաստատությունն ենք այս երկրի, որը մարդկանց վերադարձնում է երկիր, այսինքն մենք ոչ միայն արտագաղթին չենք նպաստում, այլ նաև վերադարձի ճանապարհ են խրախուսում և ստեղծում։